առաջին հերթին եթե չլիներ ոչի քարոշչության կողմ, ապա հնարավոր չէ լինի հասու դարձնել մեր քաղաքացիներին ինչպես այո, այնպես էլ այո բացառող միս տարբերակները, եւ երկրորդ հնարավոր չէ լինի պատշաճ վերահսկողություն իրականացնել քարոզարշավի եւ քվեարկության նկատմամբ, եւ դա մենք շատ ենք կարեւորում, որովհետեւ այո, մենք պնդում ենք, որ սա հակասահմանադրական գործընթաց է, ոչ միայն պնդում ենք, այլեւ խնդրագիր ենք ներկայացրել հանրապետության նախագահին, եւ ցավոք սրտի հանրապետության նախագահը նշանակեց հանրաքվեն, բայց մենք մեր պետության համար, մեր պետական շահի տեսանկյունից մենք շատ ավելի մեծ վնասներ եւ կորուստներ կունենանք, եթե բացի հակասահմանադրականությունից խնդիր հարուցի նաեւ արդարացիությունը այս գործընթացը։ Այսինքն մենք պետք է հնարավորություն տանք այն մարդկանց, որոնք ասելիք ունեն, այդ ասելիքը ներկայացնեն, եւ հնարավորություն տանք այն մարդկանց, ովքեր որ վերահսկողություն իրականացնելու ցանկություն եւ հնարավորություն ունեն, այդ հնարավորություններից օգտվեն։ Քարոշչությունը ինչպես է իրականացնելու մարզերով շրջելու եք։ Դրա մասին մենք դեռ չենք խոսի, մինչև պաշտոնապես չգրանցվենք, բայց մի կարևոր բան, ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ համենայն դեպս մենք մեր նախաձեռնող խմբով ոչ ցանկություն, ոչ էլ անկեղծ ասած հնարավորություն զբաղվածությունից ելնելով չունենք այդպես շատ ակտիվ քարոզարշավ իրականացնել, մարզերով գնալ եւ այլն։ Մեր խնդիրները ձևակերպված են, դրանք անփոփոխ են մնում։ Ինչ վերաբերում է լեգիտիմացմանը, գիտեք, քաղաքական երևույթ է լեգիտիմությունը։ Լեգիտիմությունը, ոչ լեգիտիմությունը իրավական երևույթ չէ, եւ քաղաքական ակտորները, քաղաքական գործընթացի մասնակիցներն են, որ կարող են ինչ-որ մի գործընթաց իրենց մասնակցությամբ լեգիտիմացնել, չլեգիտիմացնել այն սուբյեկտները, որոնք որ քաղաքական գործընթացի մաս չեն, մենք չենք, մենք քաղաքական գործիչներ չենք, մենք չենք պատրաստվում քաղաքական գործիչ դառնալ։ Ձեր քարոշչության ընթացքում քաղաքական գործիչներ ելույթներ չեն ունենալու, չեն պաշտպանելու ոչ։ Ես հարցին պատասխանեմ նոր։ Եվ այո։ Մենք այստեղ լեգիտիմության խնդիր մեր մասնակցությամբ չենք տեսնում։ Իրավաբանների համար լեգիտիմություն ոչ լեգիտիմություն չէ, իրավաչափություն ոչ իրավաչափությունն է, եւ իրավաբանության մեջ չկա այնպիսի կանոն, որ եթե դու ինչ-որ գործընթացի մասնակցում ես, դրանով դու իրավաչափ ես դարձնում, ոչ իրավաչափ գործընթաց։ Իշխանության ներկայացուցիչները հանրաքվեն, այսպես են, հա, արդեն ձևակերպում, որ սա լինելու է վստահություն իշխանության նկատմամբ, այսինքն երկրորդ անգամ քաղաքացին վստահություն քվե է տալու իշխանությանը, եւ հանրաքվեն էլ քաղաքական գործընթաց է։ Այս պարագայում դժվար չէ ոչի ճակատում լինել եւ պայքարել ոչի եւ պաշտպանել ոչը, հաշվի առնելով, որ սա ձևակերպված է արդեն որպես վստահություն քվե գործող իշխանության։ Մենք իրավաբաններ ենք եւ մենք գիտենք, որ քրեաթերթիկում լինելու է մի շատ կոնկրետ հարց, մի շատ կոնկրետ ձևակերպում, մենք այն համարում ենք հակասահմանադրական, այնտեղ չի լինելու վստահության հետ կապված հարց։ Եվ մենք հույս ունենք, որ ապրիլի 5-ից հետո ամեն ինչ շատ նորմալ հունով շարունակելու է։ Օրենսդիր իշխանությունը շարունակել է իր օրենքների ընդունման հետ կապված հարցերը, գործադիր իշխանությունը, մենք հույս ունենք, որ հանրաքվեն հանրաքվեով կմերժվի այս առաջարկը, դատական իշխանությունը, սովորական, մենք հույս ունենք, որ այս ամենը չի բերելու ավելի մեծ ցնցումների, եւ մենք ամենևին այն կարծիքին չենք, որ օրինակ եթե հանրաքվեի արդյունքում արդյունքը լինի այն, որ դրված փոփոխությունների նախագիծը չընդունվի, ինչ որ մի մեծ տրագեդիա պետք է լինի, մենք այն կարծիքին ենք, որ դրանից հետո սովորական հունով պետք է մեր երկրում գործընթացները շարունակվեն։